Քո խաչը դու ես, մարտի 15. Մի մոռացեք, որ դուք սոսկ գործիք եք։ Դուք չէ, որ պիտի որոշեք, թե որտեղ և երբ պիտի գործեք։ Ես եմ ծրագրում այդ ամենը։ Պարզապես դուք պետք է դնեք ձեզ իմ գործը կատարելու հարմար վիճակի մեջ։ Այն ամենը, ինչ արգելք լինելով կխանգարի ձեր գործունեությանը, կհեռացվի ձեր ճանապարից։ Իմն է խաչը, որի վրա դրված են աշխարհի բեռները։ Անչափ մեծ անմտություն է, երբ իմ աշակերտներից ոմանք կամենում են անձամբ կրել իրենց բեռները, երբ այդ բեռները դնելու միայն մի տեղ կա, որը իմ խաչը։ Սա նման է այն մարդու արածին, որ կամենում է ճանապարհի իր ծանր բեռը ինքը կրել, երբ կարգը կազմ ու պատրաստ է ճանապարհվելու համար։ Երբ առանց հասկանալու այդպես է անում, ոչ միայն անտեղի դժվարություններ է բարդում իր վրա, այլ նաև զրկում է իրեն ճանապարհի գեղեցիկ տեսարաններից, ծաղիկներից ու հմայիչ բույրերից։ Այնուհանդերձ դուք կարող եք մտածել, որ ես ասել եմ, վերցրու քո խաչը և արի իմ հետևից։ Այո, ճիշտ է, բայց խաչը, որ տրվում է ձեզնից յուրաքանչյուրին, այն խաչն է, որի վրա դուք պետք է խաչեք ձեր եսը, որը արգելք է հանդիսանում ձեր առաջադիմությանը ու երջանկությանը, միաժամանակ խափանելով ու թույլ չտալով, որ ձեր էության մեջ հոսի իմ ներշնչող կյանքը ու հոգին։ Լսեք ինձ, սիրեք ինձ, ուրախացեք ինձնով, ցնցացեք։